autism. Ինչ է դա? Հոգեկան հիվանդություն, մտավոր արատ, թե բարձապես աշխարհայացք, որը գուցե հասուչ է մեզ նորմալներից և գերազանցում է մեր բանականության սահմանը։ Ոչ հեռու անցյալում այսպիսի երեխաների արժանի հանգրվանը թերևս հոգեբուժարանն էր։ Այսօր, սակայն, որոշ ծայրահեղ կարծիքների համաձայն, ապագան այս երեխաներինն է։ Ի վերջո, ովքեր են նրանք և ինչ առաքելություն ունեն այս աշխարհում։ Մի բան ակնհայտ է. աուտիզմը թակել է մեր դարաշրջանի դուռը և ստիպում է իր հետ հաշվի նստել։ Այն ցավոք չի շրջանցել նաև մեզ և մեր երեխաներին։ Աուտիզմով երեխաները օժտված են յուրահատուկ առանձնահատկություններով, ինչով և տարբերվում են և նմանվում են շատ մարդկանց։ Երբեմն ինձ թվում է, որ սա պարզապես այլ տեսանկյուն է աշխարհի։ Տեսանկյուն, որ մենք հասարակական մարդիկ, որ սովորել ենք ապրել կոնկրետ որոշակի նորմերով, կանոններով, այնքան էլ չենք ընկալում։ Աուտիզմը դա ռուսերեն ասում են «պրիգավոր» չի, հա դա։ Աուտիզմը այսօրվա պատկերացումներով ենթակա է բուժման։ Աուտիզմը ոչ թե հիվանդություն, այլ երեխայի յուրահատուկ հոգեկանի զարգացում է։ Այսօրվա բժշկագիտության առաջընթաց մեզ թույլ է տալի ասելու, որ աուտիզմ հիվանդության այդ սև թունելի վերջում լույս կա։ Աուտիզմ բառն առաջին անգամ բարձրաձայնեց հոգեբուժկաները 1943 թվականին և տվեց ախտանիշի սահմանումը, այն է մանկական ուղեղի մթագնում։ Մինչ այդ աուտիզմը դիտարկվում էր որպես շիզոֆրենիայի մի տարատեսակ, մտածողության յուրահատկություն, այլ կերպ ասած փախուստ իրականությունից, պարփակում ինքն իր մեջ։ Այս երեխաների հայացքը ներթափանցում է մեր մարմին, անցնում մեր միջով, սակայն հայացքները մեր երբեք չեն հանդիպում։ Նրանք նայում են, բայց չեն տեսնում։ Այս երեխաները մեկուսացած են աշխարից, ապրում են իրենց զրահում, կեղևում։ Նրանք անվտանգ ու ապահով են զգում միայն իրենց բոժոշում։ Կարող են չնկատել շրջապատը, իսկ մեր նրանց աշխարհ մութ գործելու ներխուժելու փորձերը կարող են անհաջողությամբ ավարտվել։ Ովքեր են նրանք? Այնուամենայնիվ փորձենք մութ գործել իրականությունից արտամղված նրանց աշխարհը։ Աուտիզմի առաջացման պատճառներն առ այսօր հայտնի չեն։ Կա կարծիք, որ հիվանդությունն ունի գենետիկ նախադրամադրվածություն։ Որոշ մասնակիցներ հակված են կարծել, որ այն սխալ դաստիարակության արգասիք է։ Կա նաև վարկած, որ աուտիզմի առաջացման պատճառ կարող է դառնալ երեխայի որևէ ֆիզիկական առատ։ Պատճառները տարբեր են, արդյունքը մեկը՝ միայնակ ու պասիվ, ակտիվ, բայց չշփվող։ Գիտեք, երբ պատճառը հստակ հայտնի չէ, նաև դժվար է բացատրել, թե ինչու է գրանցվում աճ։ Տրամաբանական է, որ շրջակա միջավայրը և գիտատեխնիկական պրոգրեսը հանդիսանում են ռիսկի գործում աուտիզմի զարգացման համար։ Ես որպես մասնակետ կարող եմ ասել, որ այո, շատ մասնակետներ հերքել են, որ վակցինացիան ունի անմիջական դեր, բայց ակներև է, և դա փաստ է, որ հիմնական սրացումը և այն պահը, երբ ծնողը նկատում է, որ աուտիկը հիվանդ, իրան երեխան հիվանդ է աուտիզմով, դա վակցինացիայից հետո է։ Ընդ որում շատ հետաքրքիր է, որ աուտիկ երեխաների աղեստամոքսային տրակտում նկատում են որոշակի հակամարմիններ այս կամային հիվանդության նկատմամբ։ Աուտիզմով հիվանդների մեծ մասն իրենց կյանքն անցկացրել և դեռ շարունակում է անցկացնել հոգեբուժանումներում։ Այն դեպքում, երբ ժամանակակից բժշկությունն այսօր փաստում է, որ նրանք հոգեկան հիվանդներ չեն և ունեն տարբեր ուղղություններով հատուկ օժտվածություն։ Ցավոք, այս ճակատագրին են արժանանում նաև աուտիզմի հաղթանիշով հայ երեխաներից շատերը։
Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն նահանգում է, որ կա իրական վտանգ աուտիզմը գլոբալ համաճարակ դառնալու։ Համազոր միավ ծիահի։ Այլ հարց է, թե կարելի այն առհասարակ որակելի փրեվի վանդություն։ Ես երբեք չեմ անվանում այս երեխաներին աուտիստներ։ Նրանք մարդիկ են, ովքեր ունեն աուտիզմ։ Ես նույնիսկ նրանց ծնողներին եմ դա ասում, շատ անգամ, որ պետք է այդպես էլ առանձնահատկություն ունեցող երեխաներ են կարող են նրանք։ Աուտիզմը հանդիսանում է որպես հոգեբանական պարփակում։ Երեխան պարզապես չի ուզում արտաքին աշխարհի հետ շփում ունենալ, բայց ունի ինքն իր աշխարհը եւ աշխարհում ապրում է շատ լավ, շատ հանգիստ։ Պարզապես մենք ուզում ենք վերել աշխարհ, որտեղ սոցիալիզացնել եւ դարձնել հասարակությանը հավասար մարդ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տվյալների համաձայն աուտիկների թիվն ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում կտրուկ աճում է։ Այսօր աշխարհում 10,000 մարդուց 125-ն ունի այդ ախտորոշումը։ Մինչդեռ 2 տարի առաջ 10,000-ի մեջ ցուցանիշը ընդամենը 6-ից 7-ն էր։ Հայաստանում այսօր գրանցված է 336 աուտիկ, սակայն առավել մտահոգիչն այն է, որ նրանցից 105-ը գրանցվել են միայն վերջին 2010 թվականին։ Հասկանալի է, որ վիճակագրությունը չի արտացոլում իրավիճակի իրական պատկերը, քանի որ աուտիզմի համախտանիշ ունեցող շատ երեխաներ ախտորոշվում են ուշ տարիքում։ Բացի այդ, Հայաստանում ցավոք չկա ախտորոշման գործող համակարգ, եւ բանավոր խոսքի բացակայությունը հաճախ վերագրվում է մտավոր թեր զարգացման եւ երեխան կծվում է այդ շարքերը։ Աուտիզմով առավել հաճախ տարապում են տղա երեխաները։ Տղաների մոտ հիվանդության հաճախականությունը 4-5 անգամ ավելի բարձր է։ Աուտիզմը մեծ աճ ապրեց։ Ես ձեզ համեմատության կարգով ասեմ, եթե ալերգիայով հիվանդները, հա, վերջի 20 տարիների ընթացքում մոտ աճեց 300-400%-ով, ապա աուտիզմով տարապող երեխաների թիվը աճեց մոտ 6000%։ Հաստատված է, որ տղաների մոտ իրոք աուտիզմը մոտ 4-5 անգամ ավելի շատ է հանդիպում, քան աղջիկների մոտ։ Ինչու՞։ Որտեվ միանշանակ ասեմ, պայմանավորված է հորմոնալ ֆոնով։ Արական սեռական հորմոնները նպաստում են աուտիզմի զարգացմանը, քանզի նրանք չեն թույլ տալի օրգանիզմին մաքրվելու ծանր մետաղներից։ Նրանք ավելի են խորացնում ծանր մետաղական ինտոքսիկացիան։ Էստրոգենները, այսինքն իգական սեռական հորմոնները, ընդհակառակը, նրանք հեշտացնում են ծանր մետաղների դուրս բերումը օրգանիզմից։ Անշուշտ, հոգեկան հիվանդությունների ներկայիս տարերքը, բազմաթիվ հիվանդությունների մուտացիան պայմանավորված է ժամանակակից կյանքի առանձնահատկություններով, նրա մոլեգին ռիթմով եւ բնությունից կտրված լինելու սուր հանգամանքով։ Էկոլոգիական հիմնախնդիրն այսօր ներխուժել է յուրաքանչյուրիստ ու ժամանակակից տեխնոլոգիաները նվազագույնի են հաստրել կենդանի շփումը։ Ժամանակակից կյանքի այս փիլիսոփայությունը դարձել է հոժար ապրելակերպ, իսկ արդյունքում հաղորդակցության խնդիր հաղորդակցության դարում։ Աուտիզմի պատճառներից մեկը հանդիսանում է ծանր մետաղական ինտոքսիկացիա։ Հայաստանը հանդիսանում է ռիսկի զոնա աուտիզմի համար։ Մենք ունենք ատոմային կայարանը, մենք ունենք Քաջարանի մոլիբդենային գործարանը, հա, մենք ունենք որոշակի հանքային արդյունաբերություն նաև, պլյուս ռադիացիա, որը բերում է այս էֆեկտները։ Աուտիզմի համախտանիշով երեխաների մեծ մասն ունի գերնորմալ բանականություն, հատուկ օժտվածություն, առանձնակի շնոր։ Նրանց գերակա խնդիրը կանգնում է ոչ թե բանականության զարգացման մեջ, այլ աշխարհի հանդեպ ունեցած վստահության պակասի։ Շեշտենք, որ ժամանակակից աշխարհի, քանի որ երբեմնի աշխարհը այսպիսի վտանգ, այսպիսի մասշտաբներով չէր հարուցում։ Ես ինքս ունեցել եմ փորձ աշխատանքի սովորական երեխաների եւ այս երեխաների հետ, չի ասի, որ նրանք իրենց ներաշխարհի առումով այդքան շատ տարբեր են։ Պարզապես դրսից ընկալման առումով այո, տարբեր են։ Բայց շատ գեղեցիկ են, շատ բարի են, շատ լուսավոր են,
շատ հետաքրքիր են, երբեմն նույնիսկ հումորով են, զարմանալի է, բայց նրանցից շատ է ինչ-որ բանի շատ, կարող են հումորով մոտենալ և դա ցույց տալ, ավելի խորը նայելով, հասկանալով նրանց, հասկանում ես, որ շատ հետաքրքիր է ինձ աշխարհը։ Նաև չափազանց զգայուն են մարդկանց ընկալման հարցում, աուտիզմով երեխաները օժտված են հնարավորություններով, որ իրենք ամեն մեկ ինչ են ընդունում և չեն թողնում իրենց մոտ, իսկ շատ հանգիստ կարող են տեսնել, ինչպես ես իրեն վերաբերում, եթե դուք վախով կամ ինչ-որ խղճալով եք մոտենում, իրենք էլ են մի տեսակ առանձնանում, այսինքն կան ընտրում են տարածքներ, որտեղ իրենք ապահով են զգում և երբեք չեն լինում այնտեղ, որտեղ կարող են իրենք վաղ առաջացնեն, այսինքն իրենք իրենց համար ստեղծում են առողջ և ապահով միջավայր։ Այս աշխարհը նրանց է չէ։ Վաղ մանկական աուտիզմով երեխայի կենսական տարածությունը պահանջում է հատուկ կազմակերպում։ Ցանկացած փոփոխություն շրջապատում երեխան ընդունում է որպես միջամտություն իր ներաշխարհում։ Սովորաբար նման առանձնահատկություններ մի հայտ են գալիս կյանքի առաջին տարում, իսկ երրորդ տարում դառնում ավելի ակնհայտ։ Սակայն առաջին նշանները պարզվում է կարելի է նկատել արդեն կրծքեր տարիքից։ Ծնողը ոնց կարա տարբերակի, ինչպես կարա տարբերակի իր երեխանի, նորմալից ինչ շեղում ունի, 1-3, 1.5, մինչև 2 տարեկան, 1 տարեկանից հետո, երբ ինքը շատ հստակ նկատում է երեխայի հայացքը, հայացքը լինում է այսպես կոչված դեֆոկուսված, երեխան հստակ չի նայում քո աչքերին, 1, երկրորդը, երեխան չի արձագանքում, դու ենթադրենք, ամանակոչում ես երեխային, ասում ես, օրինակ, Սոնա, ինքը բացարձակ ոչ մի ռեակցիա չի տալիս, մոտ 30 հոգի կարող են գտնվել սենյակում և անունը տալ երեխու, ինքը ոչ մի արձագանք, տարիքի մեկտեղ դուք արդեն սկսում եք նկատել շարժ ու ձևի խանգարում երեխան, այսինքն ինքը կատարում է որոշակի ոչ կոորդինացված շարժումներ, որը նաև պայմանավորված է ուղեղիկի ֆունկցիայի խանգարման, որը պատասխանատու է դրան։ Երեխաները շատ անգամ դու կարող եք տեսնել, արդեն մի փոքր տարիքը մեծանալիս, երբ ինքը արդեն քայլում է երեխան, ինքը այսպես ասած անկապ կարող է շարժումներ կատարել, այսինքն վազի սենյակի մյուս ծայրից դեպի մի ծայրից մյուսը, անընդհատ վազի, կամ դու կարող եք տեսնել, որ երեխան այսպես վերցնում է ականջները ու խփում է ականջներին, անընդհատ, կամ չգիտեմ, բերանին այսպես խփում, որոշ երեխաներ, եւ դա կլասիկ մարկեղա ծանր մետաղական ինտոքսիկացիա, գունավոր նյութերի նկատմամբ հակում ունեն, ընդ որում վերցնում են բերանի մեջ գունավորված նյութերը, շատ անգամ ունեն նաև հակում տնտեսական ապրանքների նկատմամբ, օրինակ լվացքի փոշին կարող են վերցնել և համը զգալ, օճառը վերցնել ու զգալ համը, այսինքն այս ամեն ինչի համալիրը կարա շատ հստակ ծնողին ուղղորդել, որ երեխան նման է աուտիզմ երեխային։ Ծնողը պետք է անհանգստանա, երբ որ իր երեխայի մոտ, օրինակ, երեխան չի արձագանքում իր անվանը, խուսափում է ցանկացած շփումներից, այդ թվում նաև աչքի կոնտակտի բացակայություն, ցանկացած շփում դա կարող առնել ձեռքի բռնել, գրկախառնություն եւ այլն եւ այլն, եւ անգամ ցավի սփոփանքի ժամանակ ինքը չի փնտրում այլ մարդկանց, որպեսզի դա կիսվի, անգամ գրկախառնվի այդ պահին, այսինքն մանավոր խոսքի ցանկացած հապաղում դեռ աուտիզմ չէ։ Ցավոք հիվանդության պիտակը համարվելով մոդայիկ հաճախ փակցվում է փոքրինչ կասկած հարուցող դեպքերում։ Մենք խուսափեցինք բերել անվանական օրինակներ, երբ բժշկի կողմից ախտորոշված աուտիկ երեխան ընդամենը 3 ամիս անց սկսեց խոսել ու հաղորդակցվել, սակայն հուսով ենք, որ անդրադարձը կստիպի մասնագետներին զգուշանալ ախտորոշման գործում։ Յուրաքանչյուր մտավոր հետամնացություն չէ, որ աուտիզմ է, ցանկացած խոսքի խանգարում չէ, որ աուտիզմ է, կարող է իրոք ուշացած լինի զարգացումը, երեխան սկսի խոսել ոչ թե մոտ 2 տարեկանում, ու 1.5 տարեկանում մեկից արդեն, որ սկսում են որոշակի հնչյուններ տալ, այլ սկսի խոսալ 4 տարեկանում, որոշները 5 տարեկանում, լինում են այդպիսի դեպքեր, այսինքն ախտորոշման տեսանկյունից ստեղ պետք է շատ հստակ միանշանակություն մտցնել և հասկանալ, թե իրոք ունենք աուտիզմ, թե չունենք աուտիզմ։
3-ին գումարած 1, հավասարը դե գրի 4 Ապրիմ տղեն 1, հավասարը 4 Ապրես, դու որտեղ ես ապրում? Երևանում Ապրես, իսկ որտեղ ես սովորում? Դեմլոցում Ճիշտ է իմ տղա Հայաստանում վաղ մանկական աուտիզմով երեխաների համակարգված շտկողական աշխատանքները ցավոք ներառված չեն պետ ծրագրում եւ պատշաճ մասնագիտական օգնության պատասխանատվությունն այստեղ որոշ նվիրյալների ուսերին է։ Երեխաների զարգացման միջազգային կենտրոնը հիմնադրվել է 2006 թվականին ամերիկացի բարերար Այրա Հելվելի կողմից։ Կենտրոնում իրականացվում է կրտաբուժական ծրագիր աուտիզմով եւ զարգացման ընդհանուր զարգացման այլ խնդիրներով երեխաների համար։ Հիմնական մեթոդը, որը կիրառվում է կենտրոնում, կիրառական վարկային վերլուծությունն է, ABA-ը, որը հնարավորություն է մեզ տալիս մշակել համապատասխան ծրագրեր, հիմնվելով երեխայի վարկի, մտավոր ունակությունների, հմտությունների, մանրակրկիտ հետազոտման վրա։ Յուրաքանչյուր երեխայի հետ տարվում է անհատականացված 1 թերապևտ 1 երեխա հարաբերությամբ ուսուցում։ Այսօր արդեն գիտությունը հակված է կարծել, որ աուտիզմը հիվանդություն չէ, այլ աշխարհայացք։ Մասնագիտական պրակտիկայի ընթացքում մենք նկատում ենք աուտիզմով երեխաների մոտ այնպիսի որակներ, որոնք մեզ օգնում են բացահայտել բավականին բաներ։ Շատ երեխաներ լսում է կոնկրետ էլեկտրաէներգիայի ձայներ, մագնիսական դաշտի ազդեցությունը, լուսնի օրերը, այդ ամեն ինչը իրենց վարկագծում ամբողջությամբ զգացում է, եւ եթե մասնագետը արդեն բավականին հմտացած է լինում, կարող է աուտիզմով երեխայի վարկագծում պարզապես կանխազգա, թե ինչպիսի փոփոխություններ են տեղ ունենում զուտ եղանակային առումով։ Վաղ մանկական աուտիզմով երեխաների շտկողական աշխատանքների խնդիրն այսօր Հայաստանում անկյունաքարային է։ Քանի որ 70% դեպքերում համապատասխան աշխատանքի բացակայությունը հանգեցնում է խորը հաշմանդամության։ Սա մի դեպքում, մյուս դեպքում շտկողական պատշաճ ծրագիրը կարող է ապահովել գերազանց արդյունք։ Եվ երեխայի քայլերն ուղղել դեպի հանրակրթական դպրոց։ Եվ ես հիմա իմ տան պատի նոր կարը պիտի դնեմ, նոր տարը պիտի դնեմ, որ գնալով հզորանա, ծլարձակի ու նորանա, որ միշտ պահի իմ մամին է, ազգանուն է, իմ մայր լեզում այբուբն է, ուրիշ խոսքով այնամուն է, ինչ է կյան Տասնամյա Վարդանն այսօր սովորում է Աղասի Այվազյանի անվան դպրոցում։ Ցուցաբերում է գերազանց առաջադիմություն, տիրապետում է օտար լեզուների եւ համադասարանական գրեթե բոլոր միջոցառումներին ստանձնում գլխավոր դերեր։ Ընդամենը 4 տարի առաջ բանավոր խոսքը նրա մոտ բացարձակ բացակայում էր։ Նա անհաղորդ էր ու մեկուսի։ Սկզբում նա ուներ բավականին վարքային խնդիրներ, բավականին լուրջ, շատ փակված էր իր մեջ եւ խոսք չուներ։ Շատ ընդունակ էր Վարդան եւ բավականին արագ յուրացրեց ակադեմիական գիտելիքները։ Երբ առաջին անգամ ոտք դրեցինք դպրոց, նա ուներ այս վարքային խնդիրները դեռ եւ նա փակված էր իր աշխարհում, չուներ շփման հստակ հմտություններ, չէր շփվում։ Եվ երբ նա, ես հիշում եմ, նստած էինք դասարանում, այնպեսի տպավորություն էր, որ նա չի նկատում ոչ մի բանի շրջապատում։ Մենք անընդհատ իր ուշադրություն հրավիրում էինք նայր, որ երեխաները նայր, ուսուցիչը խոսում է։ Ավելին կասեմ, մեր համար առաջին գերխնդիրը եղել է այն, որ նա պարզապես նստի դասասեղանի առաջ։ Համար ասում են հրաշքներ չկան, բայց Վարդանը իմ կյանքում հրաշք էր։ Եվ Աուտիզմն ինքնին առեղծված է եւ պատված է մշուշով։ Մի բան հայտնի է, այսպիսի երեխա կարող է ծնվել ցանկացած ընտանիքում, հասարակության տարբեր խավերում։ Ինչպես ասվեց, առուցի բաժինն այստեղ գեներինն է, սակայն գենը լիցքավորում է ատրճանակը, իսկ ձկանը քաշում են արտաքին ազդակները։ Օրեցօր բնությունից հեռանալու, կենսացին միջավայրից զուրկ մնալու մեր օրեր իրականությունը անմասն չէ 21-րդ դարի այս համախտանիշի դեպքում։ Վերադառնալ ակունքներին կենթանի շփում բնության հետ։ Սա եւս աուտիզմի բուժման էֆեկտիվ ելքերից մեկն է։ Ինչպես գիտենք, աուտիզմը հանդիսանում է հաղորդակցման շփման բացակայության խնդիր երեխաների մոտ եւ նման երեխաների հետ աշխատելու գերնպատակն է
ավելի այնպես անել, որ երեխան կարողանա շփվել սկզբից դելֆինի, այսինքն կենթանու հետ, որն էլ այնուհետև տեղափոխում ենք մարդկային աշխարհ, որպեսզի երեխան կարողանա շփվել իր հասակակիցների, ինչպես նաև մեծահասակների հետ։ Հաջողությունների համարում ենք այն, որ երեխան բացարձակ չշփվող երեխան սկսել է հենց այստեղ իր առաջի բարերը արտաբերել։ Տարբեր հաճախականության ուլտրաձայներով ներազդելու հնագույն այս մեթոդը մասնագետների հավաստմամբ ժամանակ անց կտա իր արձագանքները եւ շատ ծնողների դուրս կբերի ուսահատության շեմից։ Դե ջրում տեղի է ունենում մկաների թուլացում, ինչպես նաև ջրում գոյություն ունի փուլ, երբ հանգիստ վիճակում երեխան մեջքի վրա պարկած է, իսկ ցամաքում գտնվող դելֆինաթերապևտը եւս դելֆիններին պարկեցնում է ջրի վրա։ Այդ ընթացքում դելֆինները միմյանց հետ հաղորդակցվում են, ինֆրաձայներ են արձակում եւ այդ ինֆրաձայները ակտիվացնում են երեխայի գլխում գտնվող համապատասխան հանգիստ վիճակում գտնվող բջիջները, որոնք էլ պատասխանատու են օրգանիզմում այս կամ այն ֆունկցիայի համար։ Մի փաստ, որ երիտասարդ ծնողների շրջանում ինքնասպանություն գործածների գերակշիռ մեծամասնությունը հոգեկան տարբեր խանգարումներով երեխաների մայրերն են, ստիպում է հաշվի նստել այս իրողության հետ եւ հաշվի նստել խորապես։ Պետք չի հիասթափվել, պետք չի ծնողը չպետքա ձեռքերը վայր դնի։ Ծնողը պետքա լինի միշտ իր երեխայի հետ, պետքա հետևի բժշկագիտության առաջընթացին այս ասպարեզում եւ հասկանա, որ սա անհույս չէ։ Մենք գտնում ենք, որ ծնող եւ ընտանիք եւ կենտրոն համագործակցության արդյունքում մենք կարող ենք հասնել այն ամեն ինչին, ինչ որ անհրաժեշտ են մեր երեխաներին, այսինքն աուտիզմով ախտորոշված երեխաներին, որպեսզի նրանք կարողանան իսկապես թեգուս շատ որոշ չափով ինտեգրվել հասարակությանը։ Պատկան մարմիններից տեղեկացանք, որ Հայաստանում աուտիկներին վերաբերող սոցիալական որևէ ծրագիր չկա եւ հայտնի չէ նրանց վաղվա օրը։ Զարգացած երկրներում մարտավարությունն այս ուղղությամբ փոքրինչ այլ է։ Միացյալ Նահանգներում պետությունը յուրաքանչյուր աուտիկ երեխայի խնամքի համար տարեկան հատկացում է շուրջ $30,000։ Միայն Microsoft ընկերությունում աուտիկները կազմում են բոլոր աշխատակիցների մոտ 20%-ը։ Հատկանշական է, որ Հայաստանում ֆիզիկական եւ հոգեկան տարբեր առանձնահատկություններ ունեցող մարդիկ այսօր աշխատանքի են անցնում միայն վիվասելու։ Ինչ վերաբերում է աուտիկներին, ապա մասնագետները հավաստում են, որ այսպիսի մարդիկ գերկարգապահ են ու ազնիվ, հակված չեն դավաճանության եւ ունեն ցավագին կապ շրջապատի եւ աշխատանքի հանդեպ։ Կրթություն ստանալու հարցի լուծումն այստեղ միանշանակ չէ։ Ըստ Հայաստանի Հանրապետության կրթության նախարարության մեզ հաղորդած տվյալների, ներառական կրթության մասին ծրագիրն այսօր ժամանակի հրամայականն է, սակայն գնալ հանրակրթական դպրոց թե զբաղեցնել հատուկ դպրոցի շարքերը որոշում է կրթության ազգային կենտրոնը, որի գնահատականը հիմնական չափորոշիչն է այս գործում։ Մենք պարտավոր ենք հաշվի նստել պատմական իրողության հետ, այն իրողության, ըստ որի ընդգծված աուտիկ ախտանիշներ են ունեցել Ագաթա Քրիստի, Ալբերտ Էյնշտեյնը, Վան Գոգը, Մոցարտը, Իսահակ Նյուտոնը, Բիլ Գեյցը, Վուդի Ալենը, Աբրահամ Լինկոլնը եւ շատ այլ համաշխարհային մեծության վանճարներ։ Վերջապես, որտեղ է սկսվում եւ որտեղ վերջանում նորմալի եւ աննորմալի վիճահարույց այս սահմանը։ 21-րդ դարի այս մարտահրավերը աուտիզմը թելադրում է իր կանոնները։ Բարբարոսություն է այլևս կարծրացած վերաբերմունքը այս երեխաների հանդեպ։ Ի վերջո, յուրաքանչյուր երեխա արժանի է ունենալ ծիծաղելու եւ խաղալու հնարավորություն եւ դառնալ հասարակության պիտանի առողջ քաղաքացի։ Չավելացնենք աշխարհի նկատմամբ առանց այդ էլ ունեցած նրանց վստահության պակասը, չմոռանալով, որ գուցե նրանց շարքերում է ապագա հնչյուններից ևս մեկը։